Մեծ պրեմիերա, սեպտեմբերի 2-ից, ժամը 21-ին, Շանթ հեռուստաընկերության եթերում։ Բաժանորդագրվիր ամսական սկսած 900 դրամից, ակցիան գործում է մինչև սեպտեմբերի 30-ը։ Հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Արտակ Մանուկյանը, շնորհակալություն Արտակ։ Այս շաբաթ ամուսնալի թեման թոփ թեման էր եւ հաջորդ շաբաթ այդպես չի լինի ընդհանրում են, որովհետեւ հարցը կարծես թե հետաձգվեց, հա, եւ հիմա իր խոսքը պետք է ասի բնապահպանության նախարարությունը։ Չափազանց կարեւոր է, որովհետեւ ես այն հարցնա, որը մենք ժառանգել ենք նախորդ իշխանությունների օրոք, եւ եթե մի պահ մենք ենթադրենք, որ հեղափոխությունը չլիներ, արդեն իսկ այդ հանքը ըստ էության շարունակել էր իր գործունեությունը, որովհետեւ արկա ընթացակարգերի եւ օրենսդրության շրջանակներում նրանք ստացել էին համապատասխան, այսպես ասած, թույլատվություն իրականացնելու, բայց հեղափոխության արդյունքում, քանի որ հարցը չափազանց գայուն է եւ շատ տարբեր հարցադրումներ էին քննարկվում, այլ ավելի վստահությամբ այս նախագծի հատկապես բնապահպանական հնարավոր ռիսկերը հասկանալու եւ դրան գնահատելու համար, դու գիտեք, որ նաեւ հավելյալ հանձնարարական է եղել, որ եւս ավելի խորքային ուսումնասիրեն, որից հետո մենք ըստ էության կտեսնենք, թե ինչպիսի դիրքորոշում ունի կառավարությունը այս նախագծի համար։ Երբ որ Facebook-ցիները եւ ընդհանրապես լրագրողները նաեւ, հա, ուղիղ հարցնում են, դուք կողմ եք, որ շահագործվի, դուք դեմ եք, որ շահագործվի, եւ այդ հարցի պատասխանը կարծես թե միանշանակ չէ։ Նախ ասեմ, որ իմ գնահատմամբ դա մանիպուլատիվ հարց է, որովհետեւ եթե դա լիներ նոր ստեղծվող հանքի թույլատվություն եւ շահագործման նոր խաղի կանոններ, վարչապետն էլ սրա մասին բազմիցս խոսել է, որտեղ երկրորդ կարծիք չկա, դա չէր կյանքի կոչվի կամ չէր շահագործվի, բայց մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ մենք ներդրողին ասել ենք խաղի կանոններ, ներդրողը եկել է, գնել է ձեռք է բերել հողեր, կատարել է ներդրումներ, որոշ մարդիկ այս սրա շրջանակներում ըստ էության պատրաստ են եղել այս խաղի կանոններին եւ պետությունը տրամադրել այդ ընթացակարգերը, եւ մենք հիմա ասում ենք, այ գիտեք ինչ, դուք կողմ ես թե չէ, հա, այսինքն սա ժառանգությունն է, մենք այս պարագայում պետք է քննարկենք, արդյոք կան բավարար իրավական եւ բնապահպանական ռիսկեր, որոնք որ հիմնավոր են դարձնում այդ տված թույլտվության կասեցումը, թե ոչ, որովհետեւ խնդիրը այդ հարթությունն է, այլ ոչ թե կոմ թե դեմ, որովհետեւ կոմ թե դեմ որոշումը կարծես թե կայացվել է արդեն նախկին իշխանությունների կողմից, տրամադրելով այդ բոլոր թույլտվությունները, տրամադրելով դրական եզրակացությունը եւ այլն։ Այս առումով է, որ չափազանց կարևոր է, քանի որ ինքը խնդիրը չափազանց գայուն է եւ չունի միանշանակ կողմ եւ դեմ պատասխաններ, ինչի՞, որովհետեւ հասարակ բան ասեմ, մենք խոսում ենք վտանգներից, այդ վտանգները կարող են դրսևորվել, կարող են չդրսևորվել, շատ դժվար է գնահատել քամին որ ուղղությամբ կգնա եւ այլն, հասկանալի է, որ սրանք կան վտանգներ, բայց դրա դիմաստ ու նաեւ եւս ունես որպես պետություն ստանձնած պարտավորություններ ներդրողի հանդեպ, որը որոշակիորեն, այսպես ասած, ստանձնելա եւ իրականացրել այդ խաղի կանոնը։ Եթե մենք աբստրավենք այդ հարցը, ես նմանատիպ մանիպուլատիվ հարցեր կարող ենք մենք խոսել, օրինակ նույն պետական պարտքը։ Է գաղտնիք չի, որ հատկապես դրա արտաքին, այսպես ասած, կոմպոնենտը արտաքին պետական պարտքը, բազում ծրագրեր են եղել, որոնք որ կոռուպցիոն դրսևորումներ կան, անարդյունավետ։ Է կարող ենք ասել, դուք կողմ եք, որ ձեր աշխատավարձից վճարենք անարդյունավետ ծախսերի համար մասնավորապես պետական պարտքը։ Եկեք հրաժարվենք այդ պարտավորություններից, ասենք, որ մենք ընդհանրապես չենք, բայց չէ որ ի տարբերություն մեր, այսպես ասած, մոտեցումը, մենք որպես պետություն նաև ստանձնել ենք որոշակի պարտավորություններ, այդ թվում նաև միջազգային հանրույթի առաջ տարբեր տեսակի հարցերում, եւ երբ որ մենք խաղի կանոններ ենք պահանջում հանրությունից, մենք նաև պետք է ինքներս էլ որոշակյորեն այդ մեսիջները տանք, եւ իմ համար առանձնապես չափազանց կարևոր է, որ այդ մեսիջները լինեն հավասարակշռված, այսինքն եթե մենք լինեն ռիսկեր, որոնք որ այս գործընթացը կասկածակի տակ են դնում, իհարկե այդտեղ երկրորդ կարծիք չկա։ Այսինքն անցյալը փոխել հնարավոր չի։ Ժամանակի մեքենա ավելի լավա չլիներ։ Եվ իհարկե ամենահեշտը այս հարցի շրջանակներում, եթե այդ քննարկումը լիներ հիմա եւ կողմ եւ դեմի միջև լիներ, ակնհայտ է որոշումը, որ կկայացներ, բայց երբ որ դու ստանձնում ես իշխանություն, դու նաեւ ստանձնում ես որոշակյորեն քաղաքական պատասխանատվություն եւ պետական շահերի բալանսավորված մոտեցումներ, որովհետեւ ելի մենք հիմա կարող ենք խոսել
տարատեսակ մոտեցումների մասին, բայց դրանում մենք միշտ պետք է հիշենք, որ մենք ամենաառաջինը պետք է համակերպենք նաև դրա հետևանքների մասին, ինչպես տնտեսական, այնպես էլ այլ հետևանքների մասին, բայց սրա անկյունաքարային մոտեցումը այն է, որ բնապահպանական ռիսկերը հստակ պետք է լինեն կառավարելի եւ այն մեր համազգային նշանակության ռեսուրսներին, ինչպիսին են Սևանը, Ջերմուկը, սրանց որևէ կերպով սրանց վրա բացասական ազդեցություն չունենան։ Հիմա եթե ես հաշվարկների մասին հարցնեմ եւ դուք հաշվարկների մասին պատասխանեք, այդ էմոցիոնալ ֆոնի վրա կասեն, ահա, նրանք ուզում են, որ իրենց թորները ապրեն Չեռնոբիլի պայմաններում։ Դե ինձ թվում է, մենք բոլորս էլ, դուք էլ, մենք էլ, հա, իհարկե կարող են էլի էմոցիոնալ ասեն, եկեք Ջերմուկում ապրեք եւ այլն, բայց այնուհանդերձ Ջերմուկի վնասը իմ թորների վնասն էլ է, որովհետեւ հենց թենակ, թե կուզեն, որ մեկ հավելյալ տեղ, որ նրանք կարող են գնալ, օրինակ հանգստանալ ըստ էության կորումը, այսինքն կարծում եմ մենք բոլորս էլ հավասարաչափ հայրենասեր ենք, հա, չկա ավելի հայրենասեր, եւ երբ որ վտանգն է լինում, մենք բոլորս բազմիցս ցույց ենք տվել, որ կարողանում ենք այդ մի համառությունը ի ցույց տնենք, հա, հիմա խնդիրը, եթե մենք քննարկում ենք այ վնասներ, օգուտներ, անկեղծ այստեղ այն հարցադրումները, նայեք այդ նույն շմագի մասով, հա, որ կան տնտեսական հաշվարկներ եւ այլն, հա, ստեղ էլ մենք կարող ենք եւ ապագայում վստահաբար այս ոլորտում օրենսդրությունը էլ ավելի կբարելավի եւ էլ ավելի կկոշտացվի, որտեղ այս փուլումը, որ այդ հարցադրումները դրվում են, այսինքն ինչքան է դրա տնտեսական օգուտը, հա, ինչքան է հավանականությունը, որ այս ռեսուրսները այստեղ կան, ինչպիսի ռեկուլտիվացիոն աշխատանքներ են լինում, ռիսկերի մեղմման պլանները եւ այլն։ Էսի, բայց այդ շմագի, այսպես ասած, գործընթացումը իրականացվում եւ էլի ես պետք է նշեմ, որ ակնհայտ է, որ առնվազն նախորդ իշխանության օրոք այս մասով տրվել է դրական եզրակացություն, բայց հիմա գործընթացների արդյունքում եւս մեկ հավելյալ, այսպես ասած, տեղեկատվություն հաստատելու անհրաժեշտություն։ Եկեք հաշվարկների մասին խոսենք, քանի միլիոն է ներդրել Լիդիանը Ամուլսարի մեջ մինչ օրս։ Այս պայդրությամբ առնվազն շուրջ 370 միլիոն դոլարի ներդրում է, իդեպ ես էդ էլ պետք է ասեմ, որ այս առումով մենք էլի ապագայի համար խնդիր ունենք, որ այդ ներդրում թե ընթացիկ ծախս, հա, սրանց հստակ այդ ներդրումային գործընթացների մասով էլ կարծում եմ ապագայում էլ ավելի պետք է լավացնենք, բայց այս պահի դրությամբ այդ գումարն է, ստեղ իհարկե մի մասը նաև հողերի ձեռբերում է, եւ սա է այն մասը, որը որ մենք ներկայումս քննարկում ենք, բայց երբ որ մենք դաշտը տանում ենք փողի դաշտ, կնշանակի, որ մենք էլի շեղվում ենք թեմայից, որտեղ այդ փողի դաշտը ավելի շատ քննարկումը իմաստավորված է, երբ որ մենք քննարկում ենք կողմես թե դեմես, հա, եւ ստեղ մենք պետք է դնենք մի շարք մոտեցումներ, հա, ես կարող եմ իհարկե ասել, ստեղ պետք է աշվես սոցիալական հնարավոր ծախսերը, հա, այդ թվում նաև զբոսաշրջիկների կորուստներ եւ այլն, դնես դրա կոնտեքստում նաև այն բնապահպանական ծախսերը, դրանք համադրես այն եկամուտներ, դրանք բերես այս պահի դրությամբ պլյուսները եւ մինուսները ինչքան կարժենա, ոչ թե 10 տարվա այդ բոլոր գումարները բերես այս պահին, եւ սրա արդյունքում դու կարենաս ընդունես որոշումներ, բայց սրա հիման վրա արդեն այս փուլը անցած այս պահի դրությամբ քննարկվում, արդյոք կան բավարար բնապահպանական ռիսկեր կամ հնարավոր ազդեցություններ, որոնք մեզ հնարավորություն կընձեռեն այս ստանձնած խաղի կանոնները որոշակյորեն ըստ էության դեմ գնալու եւ ընդհուպ մինչեւ կասեցնելու այդ գործունեությունը։ Եվ եւս մի փողի մասին հարցնեմ, որքան եկամուտ հարկերի տեսքով կստանա պետությունը։ Այս պահի դրությամբ վերջի տվյալները, որը որ քննարկվում է, խոսվում է շուրջ 800 միլիոն դոլարի մասին, բայց էլի այդ եկամուտը տարեկան թե ընդհանուր 10 տարվա ընթացքում, բայց այդ եկամուտները այնքան գործոններից են կախված։ Օ, առաջինը կախված է թե այդ պահի դրությամբ կամ այդ ժամանակահատվածի ընթացքում ոսկու գները ըստ էության միջազգային բորսայում ինչքան կլինի։ Եվ ի դեպ այս մասը հենց էլի մենք խոսում ենք, մենք պետք է նաև որոշակյորեն սրան համադրենք բացի եկամտային մասից, նաև այն հնարավոր զբոսաշրջիկների ավելի քիչ այցելությունների այդ տարածաշրջան, որոնք եւս այս առումով նվազեցնում են այս բազան։ Ակնհայտ է, որ ինքը կունենա դրական էֆեկտ հնայի վրա եւ ընդհանրապես մեր տնտեսության վրա, ստեղծելով նոր աշխատատեղեր եւ այլն, բայց մոտիվը ոչ թե սա շահագործել, որ մեր տնտեսությունը իրականացվի, որտեղ էլի եմ ասում, այս մասով իմ կարծիքով վարչապետը հստակ պատասխանը տվել է, որ եթե սա լիներ նոր հարց, ապա այստեղ անկախ դրանից, թե ինչքան աշխատատեղեր կստեղծվեն եւ այլն, այս հարցը գոյություն չեր ունենա, բայց այս հարցը ժառանգվել է եւ ստեղ այս դաշտում չի, այսինքն դրամի դաշտում չի, այլ
կան բավարար հիմքեր, որպեսզի մենք այն պարտավորությունները կամ պատասխանատվությունը, որը որպես երկիր, որպես պետություն ստանձնել ենք, իրականացնում ենք, թե դրանք որոշակյորեն դեմ են գնում։ Վերահսկողություն, եթե հանկարծ դրական որոշում ընդունվի, ինչ պետությունը եւ հասարակությունը նույնպես, հա, ինչպիսի լծակներ ունի վերահսկելու։ Կարծում եմ, որ երբ որ մենք այդ ռիսկերի բազմությունը հասկանանք, եթե մի պահ ենթադրենք, հա, չգիտեմ, երկու կամ ապագայի համար էլ, հա, չափազանց կարևոր է այդ, նաև այնտեղ նշվել էր, հա, 15 միջոցառումներ, բայց հավելյալ գործիքա կազմել կարելի է իրականացնել, նույն ես էլ, այլ օքել, հա, ովքեր որ բարձրաձայնում են հնարավոր այն ռիսկերը, կարծում եմ, որ պարբերաբար մոնիտորինգային, այսպես ասած, այցելություններ կարող են անել իրականացվել, այդ թվում նաև ոլորտի մասնագիտացված կամային կազմակերպությունների կողմից, որոնք որ հսկում են, եւ ես, եթե անկեղծ մի քիչ որ մտածում էի, ինչպես կարելի ավելի ինստիտուցիոնալ հիմքերով դնել, եւ կան արդյոք նման հնարավորություններ, կարծում եմ, որ ընդհուպ միջև այ արցանց ռեժիմով նաև այդ նմուշարկումը, դրանք տեղադրումը լաբորատորիա, եթե հնարավորություն լինի, սա էլ եւս հավելյալ, քանի որ օնլայն հետեւում ենք բոլոր փորձերը։ Այո, քանի որ ես, եթե մենք հետեւենք այս բնագավառի, այսպես ասած, ստանդարտներին, Լիդիան ընկերությունը առնվազն Հայաստանում գործող ընկերությունների մեջ ամենալավագույն ստանդարտն է, բնապահպանական այդ թվում նաև ստանդարտներով աշխատող ընկերությունն է, եւ բազմիցս խոսել է հաշվետու եւ թափանցիկ լինելու, սա հավելյալ գործիքա կազմի կամ հնարավորությունը, իհարկե տեխնոլոգիական առումով պետք է դիտարկել, ինչպես մոտիկ լինի, որ այս գործընթացը ամբողջությամբ կամ որ գործընթացներն են կարևորվում, ինչպես այցելությունների հիման վրա, այնպես էլ նաև եթե դա հնարավորություն կա ինստիտուցիոնալ, որ կամայական քաղաքացի կամայական պահի կարողանա նաև հավելյալ հսկողական լծակներ ունենալ։ Արդյոք այս հարցերում ընդհանրապես գործ ունի, անելիք ունի ազգային ժողովը, որովհետև հիմնակ կառավարության դաշտում է, բայց այս մեկ տարվա ընթացքում, լավ, կես տարվա ընթացքում դուք կարող եք ինչ-որ ձևով խստացնել մյուս հանքերին հանդեպ ձեր պահանջները։ Կարծում եմ, որ նախ գրեթե բոլոր գործընթացները որոշակյորեն նաև անելիք ունի ազգային ժողովը, ինչի, քանի որ մենք ըստ էության նաև մոդելի փոփոխություն ենք, եւ պարլամենտական վերահսկողությունը չափազանց կարեւոր է, ընդհուպ միջև ես ասացի, որ մոնիտորինգային խմբում այն նույն ընդդիմության ներկայացուցիչները, որոնք որ կարծես թե միջև այդքան էլ ակտիվ չեն, բայց առիթը չեն բաց թողում, որ հիմա հավելյալ քաղաքական դիվիդենդներ ձեռք բերեն, հասկանալի է, դա էլ ռազմավարության մի տեսակ, բայց կարող ենք նաև այս մասով էլ քննարկել այդ մոնիտորինգային հնարավորությունը մեծացումը, եւ ինչու՞ չէ նաև օրենսդրական որոշակի կոշտություններ, քանի որ եթե մենք նայում ենք, այսպես ասած, այն խոստումները, որը որ ներկայացվել է նաև նախընտրական գործընթացում, ակնհայտ է, որ հանքարդյունաբերության մասնաբաժնի նվազեցումը եւ ըստ էության ամենալավագույն բնապահպանական չափանիշների մոտարկումը Հայաստանը որպես երկիր, սա դրվել է որպես հորիզոն հենց տնտեսական մոդելի փոփոխության հիմքում, եւ այս առումով կարծում եմ, որ հատկապես այս մոտակա ես հա մի քանի օրից արդեն ազգային ժողովը կսկսի իր գործունեությունը, այս բնապահպանական հարցերի ինստիտուցիոնալ կարգավորումը սեփականատերեր այն այս իմ ասած գործընթացները շմագերի ավելի հստակ գնահատումներ, այդ թվում նաեւ այս սոցիալական հնարավոր հետևանքների հաշվառում, այսինքն ինստիտուցիոնալ սա դիտարկել որպես հանրային ռեսուրս, այսինքն մենք մշտապես պետք է այլ ընտրանքային ծախսերը եւս հաշվի առնենք, սրանք այն կոմպլեքս լուծումներն են, որը որ ապագայում պետք է անելիք ունի նաեւ ազգային ժողովը, եւ շատ ուրախ կլինենք, որ մենք այս առումով եւս հավելյալ գործիքա կազմեր, ստեղ իհարկե ես էլ ինքս էլ որոշակի խմբերի հետ հանդիպել եմ, նույն քննարկումա փոչամբարները, որոնք որ ըստ էության արդեն չեն շահագործում սրա վրա հավելյալ արևային կայանների դնելը, որպեսզի դա եւս դրվի որոշակի օրեն տնտեսական շրջանառության մասին, բայց սրանք գաղափարներն են, սրանք կյանքի կոչելու համար իհարկե պետք է հնարավորինս ավելի բազմակողմանի քննարկումներ իրականացնել, որպեսզի այս այն ոլորտն է, որ չկա մեկը, որը որ իրեն համարի ամենագետ, հա, պետք է փորձենք կոնսենսուսի դնենք եւ հատկապես հասարակական քննարկումների արդյունքում ստանանք լավագույն լուծումներ, բայց նորից եմ կրկնում, եթե մի պահ ենթադրենք, որ օրինակ այս մասով ռիսկեր են, որ մատնանշում են, սրանք եւս հավելյալ մոնիտորինգի ենթարկվող են, եւ այն պահից, որ շեղումներ կլինեն, այդ պահից էլ հնարավորությունները օրենսդրությունն էլ նախատեսում է, որ դու ընդհանրակարգեր իրականացնես, բայց այս պահին մենք էլի
գործ ունենք մի գործընթացի հետ, որ միջև այդ եզրակացությունները հատկապես բնապահպանական մասով չլինեն, կարծում եմ հավելյալ ասել հանգամանքներ տեղին չէ։ Երկու հարց շատ կարճ, հա։ Առաջինը, առաջարկ եղավ ձեր գործընկերներից մեկի կողմից, որ ընդհանրապես արգելել, որ հանքարդյունաբերությամբ զբաղվեն օֆշորներում գրանցված կազմակերպությունները, համաձայն եք թե չէ։ Եթե զուտ էմոցիոնալ նայենք, նրանց առաջարկը չափազանց գրավիչ հատվում, բայց մենք պետք է չմոռանանք, որ այդ օֆշորային գոտիները նաև ոչ միայն հանցավոր փողերը լվանալու համար են ստեղծվում, այլ նաև ստեղծվում են հարկային օպտիմիզացիայի մասով, այսինքն մի որոշակի երկրներ կան, որոնք նրանք ուզում են ավելի ձյուրինացնել եւ այդտեղ մեծ հաշվով գրավչությունը մեծացնել, եւ որպես կանոն սրանք նաև զբոսաշրջային հավելյալ կենտրոններ ստեղծելու, հա, շարժ ստեղծելու մոտիվներ են, որոնք որ եւ խաղի կանոնները այդ ստանձնողները մշտապես, հա, ոնց որ մի կողմից դու կոչտացնում ես, մեկ այլ կողմից ըստեյության հավելյալ լծակներ կամ անցքեր են ստեղծվում, որով որ դու կարողանաս անել, բայց գործընթացը, որ աշխարհում ըստ էության էլ ավելի կարևորվելու է այդ փողերի շրջանառությունը եւ դրա նկատմամբ վերահսկողությունը, իհարկե սա չափազանց կարևորվում է, եւ այս առումով, որ կարծում եմ ապագայում մենք էլ ավելի կտեսնենք, որ հենց հայը կձգտի Հայաստանում հենց ներդրում անել, քան հակառակ երևույթները։ Եվ այո կամ ոչ, հա, հանրաքվեի գաղափարին կողմ եք թե դեմ։ Դե անկեղծ ասեմ, եթե դուք ուսումնասիրեք օրենսդրությունը, առնվազն այն օրենքը կամ սահմանադրական օրենքը, հա, կարող է դրվել հանրաքվեի, եւ եթե մենք այս պահի մասին խոսում ենք, մենք խոսում ենք մի կոնկրետ մասնավոր ընկերությանը տրված թույլտվության մասով, մի քիչ ոնց որ թե այլ հավելյալի թե հանրաքվեն օրինական չի նայում։ Չէ, կարող է քաղաքացիական նախաձեռնությունով նրանք դիմեն եւ օրենսդրական նախաձեռնություն լինի եւ այլն, բայց եթե մենք նայում ենք արկա գործիքակազմով, սա եւս որոշակի հավելյալ վավերապայմաններ պետք է անցնի, որ օրենսդրական նախաձեռնությունն ունի նոր դրա շուրջ բանակցությունները լինեն։ Շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր ազգային ժողովի Իմքայլը խմբակցության պատգամավոր Արտակ Մանուկյանը։